Հարգելի ներ, ինչպես գիտեք, հոկտեմբերի 28-ից 31-ը Երևանում տեղի ունեցավ համաշխարհային հայկական գագաթնաժողովը։ Գագաթնաժողովին մասնակցեցի նաև ես եւ վերադարձա շատ տպավորված հարցերի քննարկման, բազմակողմանիությունից, խորությունից, կոնկրետությունից եւ անկեղծությունից։ Բազմաթիվ կարեւոր հարցեր քննարկվեցին եւ պետք է նշել, խնդիրները շատ շատ են։ Կուզեի առանձնացնել երկու հարց, որոնցում ես հատկապես հետաքրքրված էի եւ այդ հարցերը փորձել եմ բարձրացնել հաղագտնա ժողովի ընդհացքում։ Ինչ ընդհացքում են խոստացված օրենսդրական փոփոխությունները, որոնք թույլ կտային երկ քաղաքացիներին, օրինակ Սփյուրքահայ Բարձրակարգ Կառավարիչների, ովքեր ունեն եւ Հայաստանի եւ մեկ այլ երկրի քաղաքացիություն, ստանալ բարձրաստիճան պաշտոններ, ներքա օրենսդրությունը արկելու մեդա։ Ինչպես գիտեք, Սա Փաշինյանի տված խոստումներից մեկն էր, որը տրվել էր դեռևս 4 տարի առաջ, հեղափոխությունից անմիջապես հետո եւ ոչ միայն դատեղի չունեցել։ Անհասկ անալի եթե ինչու Հարցից պատասխանեց Valex խմբի ընկերությունների գլխավոր իրավախորհրդատու Արտյոմ Գեղամյանը, ով ինչպես հասկացան էր գրավված է համանadrական փոփոխությունների գործընթացում, նա տեղեկացրեց, որ օրենsdրական փոփոխության հայեցակարգը ներկայացվելու է այս տարվա դեկտեմբերին, իսկ եկող տարվա հուլիսին արդեն ներկայացվելու է նախագիծը։ Դրանից հետո, եթե գործընթացը դրական ընթաց կստանա, ապա այն կդրվի կամ հանրակրվեի, կամ ԱԺ-ի քվիռկության։ Սпасենք եւ տեսնենք ինչ կստացվի երկարատև ձգձգումից ծգ հետո։ Այսօրենք հնարավորություն կտա 10 փյուրքից բարձրակարգ մասնագետներին ներգրավել Հայաստանի քաղաքական եւ տնտեսական կառավարման բարձրագույն օղակներում։ Ինչու՞ սփյուրքի ֆինանսական օժանդակությունը չներգրավում Հայաստանի պաշտպանության եւ անվտանգության ասպարեզում։ Օրինակ, ինչու՞ չկա պաշտպանության ֆոնդ, որտեղ բոլորը կարող են հանգանակություններ անել եւ որի միջոցները կարող են օգտագործվել սպառազինություններ գնելու եւ այլ կարևոր ծախսերի համար այս հարցից ես կոնկրետ պատասխան չստացա այն պատճառով որ ասպարեզի համար կոնկրետ պատասխանատուներ չէին մասնակցում քննարկումներին սակայն հարցից պատասխանը ստացա անուղղակիորեն ՊՆ Սուրեն Պապիկյանի կողմից նա երկրորդ օրվա իր batim խոսքի ընթացքում հայտնեց որ Սփյուռքին Հայաստանի անվտանգության հարցերում չներգրավելը պարզապես անթույլատրելի է եւ ներկայումս օրենսդրական եւ այլ նախաձեռնություններն են ընթացքի մեջ որոնք թույլ կտա Սփյուրքին արթունավետ ձևով ներգրավել նշվեց սփյուրքի կողմից դրամադրված օկնության կարևորությունը սակայն շեշտվեց որ դա ավելի արթունավետ կլինի խաղաղ պայմաններում քան պատերազմի ընթացքում որն անմիջապես չի կարող օգտագործվել նա նշեց նաև սփյուրքի գիտական մասնագիտական ներգրավումը ռազմա արթունաբերության ասպարեզում որը կոնկրետ նպատակներից մեկն է լավ է որ կան նման ծրագրեր եւ մտադրություններ բայց ժամանակին անելը կարեւոր է հույս ունենանք որ այս նախագահը ձերը արագ կիրականացվեն գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Սասուն Խոսյանը Քոսիանը <Kosiyana> նաև գրում է. Ախը քարտուղար Արմեն Գրիգորյանը արձազրույցում հայտնեց, որ ՀԱՊԿ-ը չի ցանկանում օգնել Հայաստանին, կամ ցանկանում է Հայաստանին դժվար իրավիճակում գցել։ Այս երկրոտ միտքը հատկապես սուր գնահատական է ՀԱՊԿ-ին, այլ իսկան Ռուսաստանին։ Դա նույն Մակրոնի արտահայտած գնահատականն է, որը սուր արձագանքներ ստացավ ռուսական կողմից։ Հիմա արդեն Հայաստանի բարձրաստիճան Պաշտոնյանը նման մեղադրանք ներկայացնում, ինչպես է արձագանքել ու Ռուսաստանն այս դեպքում։ Ախը Պտուղը մեկ այլ հետաքրքիր բան էլ ասաց, որ Հապկի անгорцоությունը Հայաստանի խնդիրը չէ, այլ Հապկի։ Սա կարող է մի բան նշանակել, որ Հայաստանն արդեն ունի անվտանգային այլ entrank։ Հուսամ դա այդպես է։ Իսպանիայից վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական ինքնաթիռի վայրեջքը Հայաստանել թող լինի դրա առաջին ծիծեռնակը։ TERTM-ը գրում է Օրդանանից գնված զենքը չի մատակարարվել Հայաստանը՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝՝ Պետական գնումների համակարգում գնումներ minif.am-ում հրաપરાկվել է, է Պաշտպանության նախարարության հայտարարությունը Զենկ արտադրող Օrdanana կան ընկերության հետ պայմանագիրը միակողմանի լուծելու վերաբերյալ։ Հայտարարությունը կից դրված է ՊՆ փոխնախարար Կարեն Բրուտյանի ստորագրությամբ նամակը՝ ուղղված Jadara Equipment and Defense System ընկերությանը, որում նշվում է, որ վերջինս չի մատակարարել 2021 թվականի օգոստոսի 6-ին կնքված պայմանագրով նախատեսված ծածկaprank-ը, որը պետք է արver դեռ 2021 թվականին։ ԲՆՆ այս տարվա հոկտեմբերի 10-ին միակողմանի ամբողջությամբ լուծարել է պայմանագիրը եւ ընկերությունից պահանջում է ծանուցումը ստանալուց 5 օրվա ընթացքում Հայաստանին փոխանցել 23.2 միլիոն դրամ որպես տույժ։ Սասուն Խոսյանը գրում է Հայաստանի վարչապետը սկսել է դիվանագիտական ալիևություններ անել։ iden, Պուտինի մոտ, Պուտինին եգովում, եվրոպացիների մոտ, եվրոպացիներին եգովում։ Դա իհարկե թաճը լսել Հայաստանի ռեկավարի շուրթերից, մասնավորապես, երբ Պրահայի հանդիպման ձերբերումները գոնե մասամբ վերագրում է Պուտինին։ Բայց համարենք, որ դա իրողություններից թելադրված դիվանագիտություն է, պայմանավորված Ադրբեջանի հետ մրցակցությունով, թե ում Պուտինը շատ կսիրի, եթե նույնիսկ դա պահանջվում է կեղծ շողոգո հրտությամբ զբաղվել։ Սակայն ինձ համար խնդիրը նա է, որ եվրոպացիներն ու ամերիկացիները կարող են սխալ ընկալել եւ գործնել վստահությունը հայաստանի նկատմամբ։ Դրա համար վարչապետը պետք է շարունակի դեպի արևմուտք փոփոխությունները եւ հասցնի ոչ թե դաշնակցային հարաբերություններ եւ միգուցե ընդհացքում մի քիչ էլ Պուտինություն անի, ասելով, որ մենք համ Ռուսաստանի հետ ենք դաշնակից, համել Ռուսաստանի Թշնամի Ամերիկայի միացյալ նահանգների եւ Եվրոպայի։ Դա աշխատող տարբերակ է, ինչու՞ չէ։ Ռուսաստանը կարող է մեր ճշնամու հետ լինել բարեկամ, մենք էլ կարող ենք դա անել ու պիտի անենք։ Քրիստինա Վարդանյանը գրում է Կրեմլի համար Արցախը միշտ Թուրքի հետ առևտուր անելու առարկա է եղել։ 5-րդ Շարասյան համար իշխանության գալու աթորը պահելու առարկա։ Միայն հայ ժողովրդի համար է միշտ հայրենիք եղել, հանուն ինչի՝ զոհաբերել է իր ամենաթանկին։ Վարդանյանը նաև գրում է՝ Արնվազն, Շիրակի եւ Տավուշի բնակիչները չպիտի ողնեին իրենց թեմի առաջնորդ հրչակած ինքնակոջ մաֆիոզների մուտքը գործել եկեցի այն ամենից հետո, ինչ այդ երկու սխեմա որ տանաները ասացին իրենց ելույթների ժամանակ ռուսական կգբ գործակալներն ու թալանչիները ինչ գործ ունեն աստոտանը դրանց բոլորի հախից կարող է գալ միայն հայ ժողովուրդը օդիքից բռնած դուրս շպրտելով եկեղեցուց անտարբերությունը նորանոր հանցագործների է ծնում նոեմբերի 7-ին հայաստանի ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը եւ ադրբեջանի ԱԳ նախարար Ջեյ Հուն բայրամովը հանդիպում են ունեցել ԱՄՆ-ի քաղաքագ Washington-ում նախարարները հյուրընկալվել են բլեյր հա ուսում, որտեղտեղի է ունեցել նաև համատեղ հանդիպում ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Արդյոց նախարարները մտքեր են փոխանակել հավանական խաղաղության պայմանագրի տարերի վերաբերյալ եւ արձանագրել, որ արկայն միշարք խնդիրներ, որոնք դեռևս հասցեագրման կարիք ունեն։ Երկու կողմերը վերահաստատել են հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ հոկտեմբերի 31-ին Սոչիում տեղի ունեցած հանդիպումներում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստանձնած հանձնարարությունները։ Հայ Հայաստանի ու Ադրբեջանի ԱԳ նախարարները պայմանավորվել են ཐապ հաղորդել իրենց բանկացություներին ու եւս մեկ հանդիպում անցկացնել առաջիկա շփատների ընթացքում։ Երկու նախարարներն իրենց երախտագիտությունն են հայտնել ամերիկյան կողմին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ բանակցությունները հյուրընկալելու համար։ Քրիստինա Վարդանյանը գրում է. «Տեսնես, ինչ հակապետական ծառայություն է մատուցել KGB-ի ղորցակալ Գարեգինը, իր Փարագայում միայն Բ-ն Պարտադիր մեծատարը գրվում, որը արժանացել է օտար երկրի ռեկավարի կոգմից ամենաբարձր Պարկեվատը մանը։ Ինչ է պետքանել, որ Վեհապարի ամենայն Հայոց Կաթողիկոսի տիտղոսներից այս ինքնակոչին զրկել եւ մաքրել մեր եկեղեցին նման արատավոր յերևույթների»։